2025 թիվը մենք սկսեցինք մշտադարարների ձմեռային տունկով եւ ահա այս տարի մենք տարին եզրափակում ենք նորից ձմռանը, նորից մշտադարարների տունկով։ Դեռևս այս այգին հիմնելուց գարնանը մենք խոստացել էինք, որ ձմեռային մշտադարարների տունկ է լինելու, բայց պետք է նշեմ, որ ամբողջ Երևան քաղաքում հենց այս պահին բոլոր վարչական շրջաններում ընթանում է մշտադալարների տունկ։ Այսօր տնկվում է 600 մշտադալար ծառեր Երևան քաղաքում եւ դրանից 200-ը մեր գործընկեր կազմակերպություններն են նվիրել, իսկ 400-ը Երևանի քաղաքապետարանը։ Դրանք հիմնականում մեր տնկարանում աճեցված եղևնիները եւ սոճիներն են։ Ձմռան օդի աղտոտվածության դեմ պայքարի լավագույն գործիք նաեւ կանաչապատումն է, այդ պատճառով հատկապես մշտադալարները ավելացվել են եւ շարունակաբար ավելացվելու են ամբողջ Երևան քաղաքում։ Մենք ուզում ենք, նպատակ ենք դրել, որ Երևան քաղաքի կանաչ ֆոնդի 25%-ը լինի մշտադալարներ։